Դա մեր կառավարության և մեր քաղաքական գործունեության ուղեկիցն է եղել և կա բուհերը ապաքաղաքականացնելու խնդիրը, բայց նաև այսօր հնչում են այդպիսի մեղադրանքներ, որ բուհերում որևէ բան չի փոխվել, դեռ ինչպես նախկինում կար, այսօր էլ իրողությունները շարունակվում են։ Մենք պետք է արձանագրենք, որ կառավարությունը այստեղ բուհական իրավիճակին չմիջամտելու ռազմավարություն ունի և հետևաբար նաև այսօր ուղակի և օրենքով չնախատեսված միջամտությունների տրամադրությունից մենք մեզ դուրս ենք դնում և այդ առումով դուք նշեցիք, որ նաև խորհուրդների ինքնակառավարման ինստիտուտի հաստատման և ուժեղացման ճանապարհին մենք բավականին գործ ունենք անելու, այն թվում նաև օրենսդրական փոփոխությունների տրամաբանությամբ և կարծում եմ, որ այստեղ մենք պիտի նաև բուհերի դասախոսական կազմին ուսանողներին առավել կառուցողական ակտիվություն ցուցաբերելու կոչ հղենք, որպեսզի նրանք մենք ավելի շատ կարողանանք համագործակցել այդ նոր բովանդակությունը ստեղծելու հարցի շուրջ և ուղղակի նեղ անձնավորված խնդիրների տրամաբանությունից դուրս գանք, որովհետև մեր խնդիրը իսկապես լուրջ համակարգային փոփոխություններ իրականացնելն է։